Հաստացի մեզ խափում է մեր երկրի ղեկավարությունը։ 1 տարի 7 ամիս անցել է պատերազմից, ինչու չունենք կահավորված սահման։ Սահմանի 1 կիլոմետր այս կողմ այն կողմը իր համար տարբերություն չկա։ Կառավարության տաճիկից կարևորը հեռու է։ Ու սրանք խոսում են ինչ որ ժամանակ բյուջեի թալանից, պետությանը հասցված վնասից, դու չծնվեիր, մեր երեխեքը կապրեին։Ողջույն։ Տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանն ասում է, հանդիպել են ադրբեջանական կողմի հետ Հայաստանի սահմանները գծելու համար ու շատ կառուցողական են եղել։ Լրագրողները հիշեցնում են, որ այդ հանդիպումից անմիջապես հետո մենք սահմանին զոհ ունեցանք։ Գնել Սանոսյանն ասում է, դե հիմա այդ հանդիպումը կառուցողական էր։ Երևի իրար վրա չեն կրակել, այդքանով լավ էր։ Սանոսյանի մտքերի վրա չեմ զարմանում, ընդհանրապես որևէ ԿՊԱԿ-անի ասացների վրա այլևս չեմ զարմանում։ Սանոսյանի շեֆն էլ Ալիևին էր հանդիպում, ասում էր կառուցողական է ու ունենում էինք զոհեր, հետո ունեցանք բայրակթարներով պատերազմ։ Ուղղակի հետաքրքիր է այն, որ հանդիպում են Հայաստանի ու Ադրբեջանի սահմանագծման հանձնաժողովի անդամները, որից անմիջապես հետո Ալիևը հայտարարում է, որ պետք է զինվեն, որովհետև հիմնական գործոնը ուժի գործոնն է, իսկ այստեղ ասում են խաղաղություն ու ասում են շատ կառուցողական ադրբեջանցիներ էին։ Փաստացի մեզ խափում է մեր երկրի ղեկավարությունը։ Կարդում ենք լուրեր, որ Ադրբեջանը մեծացրել է ռազմական ծախսերը բյուջեն հասնելով 2.6 միլիարդ դոլարի։ Ադրբեջանի նախագահը հայտարարում է հայերին պետք է վռնդել Երևանից։ Քարտեզեն հրապարակում, որտեղ Սևանն ու Սյունիքը իրենցն է։ Թշնամու կրակոցի զինծառայողի զոհվում ու կարդում ենք այդքանից հետո Հայաստանի իշխանությանը, որն այս ամենի ֆոնին ասում է, կառուցողական հանդիպում ունեցանք Ադրբեջանի հետ, խաղաղության դարաշրջան ենք բացում։ Ո՞ւմ եք խափում։ Ինչի եք խափում։ Նրանք շատացել են բանակի ծախսերը, սրանք ասում են ինչ բանակ, մենք գնում ենք խաղաղության։ Մայիսի 28-ին հակառակորդի կրակոցից զոհվեց Դավիթ Վարդանյանը։ Դավիթ Վարդանյանը հայրենիք էր պահում, մեր զինվորները մարտական հերթապահություն են իրականացնում Քոսոտ վրանի մեջ։ Բոլոր բարձունքները Նիկոլը հանձնել է Թշնամուն, ստորոտում դրել են բաց տարածքում վրան ու մեր տղերքը այդտեղ պոստ են պահում։ Պատերազմի ժամանակ առանց օդը փակելու լիք մարդկանց ուղակի տարան կոտորացի, հիմա էլ առանց սահման կահավորելու տանում են մահվան բերան։ Դու զինվորին ուղարկում ես քեզ պաշտպանելու, բայց ինքը անպաշտպան է։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, ինչու է զինվորը քնում բաց դաշտում։ 1 տարի 7 ամիս անցել է պատերազմից, ինչու չունենք կահավորված սահման։ Սոցցանցերում ահազանգում են, որ Թշնամին մտել է ներքին հանդգյուղի տարածք, Սուրեն Պապիկյանի նախարարությունը ասում է, սուտ եք ասում, ասում է, դա նոյեմբերի 9-ից հետո են եկել։ Եկել են, չէ, բայց ի՞նչն են սուտ ասում։ Ինչ են մեր տարածք մտել։ Ասում են, մեր տարածքում են, բայց մենք իրենց վերահսկում ենք։ Աբսուրդ, ցնդաբանություն։ Այդ իրենք են վերահսկում քեզ, քո տարածքում։ Չեն ասում, այդ դուրս ենք վռնդել, ասում են, անմիջապես սկսել ենք նրանց մեր տարածքում վերահսկել։ Ու այս քանից հետո մի հատ էլ իրենք են ասում, բանակի հեղինակությունը մի վնասեք։ Հիմա բանակի հեղինակություն վնասողը ով է, կամ բանակ եք թողել։ Բանակի հեղինակությունը Պապիկյան Սուրոն է վնասում, որովհետև Թշնամին մտել է իր պաշտպանության տակ գտնվող տարածք, մեր երկրի լրիվ մի ուրիշ հատվածում զինվոր է սպանել ու պաշտպանության նախարարը ոչ ընտեղ է գնում, ոչ մյուս հատվածում, այլ ընտանյոք հանդերձ թիկնապաներով գնում է դենդրոպարկ հանգստանալու։ Այդտենց են վնասում հեղինակությունը բանակի։ Հայաստանի ղեկավարություն, սահմանները կահավորելու առումով ի՞նչ ես արել։ Բան չեն արել, բայց հենց այսօր իմացանք, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պարգևատրել է խորհրդարանի աշխատակազմին, ծառայողներին։ Միայն մայիս ամսին ոստիկանները ստացել են 6.5 միլիոն դոլարի պարգևավճար երևի քաղաքացիներին ծեծելու համար, բայց ուրիշ-ինչ կասեք։ 6.5 միլիոն դոլարով քանի դիրք կկահավորվեր։ Մի տարի 7 ամիս անցել է պատերազմի ավարտից, կահավորված նորմալ դիրքեր չունես, բայց երբ ես սարքելու փող չկա, իսկ պարգևավճարները,
ոստիկանների աշխատավարձը հավելումները իրենց պահելը սնունդը քպական падգամավոր Արմեն Խաչատրյանն ասում է պետք է ոստիկանների աշխատավարձը բարձրացնել անարդար է լավ ծառայություն են մատուցում ում են ծառայություն մատուցում կնոջ ու երեխի քաշքշելով հասարակությանը թե Նիկոլին իսկ զինվորը հեչ հա թող զոհվեն վրաններում ծառայեն իրենք Նիկոլից հեռու են իսկ սահմանի 1 կիլոմետր այս կողմ են կողմը իր համար տարբերություն չկա կառավարության տաճկից կարևորը հեռու է Դավիթ Վարդանյանը որ զոհվեց ընտանիքի միակ տղան էր երկու ամսից զորացրվելու էր եթե Պապիկյանն այսպիսի կահավորումով է պահում բանակը եւ սահմանները ապա ինչ է ուղարկում մեր 18-20 տարեկան տղերքին իսկ 300 կիլոգրամանոց բերետներին գցում եք մարդկանց վզին որ ծեծեն քաշքշեն թե վեր կոտրեն մի հատ էլ պարգևատրում եք հանեք դիրքեր սահման պահելու հենց այդ վրաններում Բա 18-20 տարեկան տղերքը, որ նաև պատերազմի մասնակից են, թողնում եք անտեր այդ վիճակում, բայց կերած խմած 300 կիլոյանոցները մնում են այստեղ, որ ինչ անեն։ Ում համարանեն Նիկոլի, Ալիևի։ Ու սրանք խոսում են ժողովրդի մասին, անվտանգության մասին, թե պետություն են պահում, ու պետք է որևէ մեկը ասի նախկինում բանակը զինված չէր, այս չէր են, չէր։ Դու փաստացի բանակը չես զինում, ասում ես թշնամին կառուցողական է։ Ասում ենք, ինչի եք պարգևավճար բաժանում։ Զենք առեք, Սանոսյան գնելն ասում է ամեն մեկը իր տեղն ունի։ Ու սրանք խոսում են ինչ որ ժամանակ բյուջեի թալանից, պետությանը հասցված վնասից, ավելի լավ չէր է ձեր հեղափոխությունը ու սուտի ձեռքբերումները չլինեին, բայց բանակը չքանդեիք, կլուբնիկ տրուսիկի մակարդակի չհասցնեիք, մեր երեխեքին էլ վրաների տակ սահման չտանեիք պահելու։ Լավ, հլը քանի հոգի պիտի այսպես սենց բարդակի պատճառով զոհվի։ Այսօր զոհերի հարազատները եկել էին քնչական կոմիտեի մոտ։ Ասում են՝ «Մեր տղերքը ինչու չկան։ Ինչի որոշեցիք, որ ինկասացիայի ավտոյով պետք է փրկեք Արգիշտի Քյարամյանին, որը չենք իմանում, չենք հասկանում, թե ինչու էր հայտնվել Շուշիում։ Հետո բերեք նշանակեք քնչական կոմիտեի նախագահ, բայց մյուսներին տանեք զոհվելու»։ Նիկոլ ասում են, մենք մեր երեխեքին բերել էինք, որ դու տանես զոհես, դե պատասխան տվեք, ձայն չկա, ասում են նախկիններն են մեղավոր ու վերջ, դղյակներ են կառուցել, զենք առնելու փոխարեն, բա դուք ինչ եք արել, այդ դղյակները հերիք չեք կան նույն կերպ, հլը ձեր մտերիմներն էլ առնում են, որ վայելեն, իսկ դուք այդ փողը, որ պարտավոր եք սահմանի կահավորումն անել, պարգևատրումներ եք տալիս ձեր աշխատողներին, ոստիկաններին, ձեր նկատմամբ լոյալության համար, որ զոհվածի ծնողը չգա պատուհանից դուրս շպրտի։ Կարճ ասած, այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրն է, ու այսօր Փաշինյանի ծննդյան օրն է։ Այսօր նաև Փաշինյանի ավտոշարասյան կողմից վրաերթի ենթարկված հղի կնոջ Սոննա Մնացականյանի ծննդյան օրն է, որը այլևս տոն չէ Սոնայի ընտանիքում։ Սկի ու գերեզման գնալու օր է։ Համացանցում հանդիպեցի, թե ինչ մաղթանք են անում Փաշինյանի ծննդյան օրը։ Դու չծնվեիր, մեր երեխեքը կապրեին։ Չգիտես էլ ինչ ավելացնես։